Parev te sireli hayrenagisner, haysorva im zegutus pidigayana badatsxanel ar hartsatrumnerum vor inzi yegatsen. Sksetsink. Arachin hartsuma gse tasakrkeru mej. Inch ne jisht krelun tseve. Hayots patmutyun te Hayastani patmutyun. İmbadatsxanı sats pidi la, hartsatrumı nakh petcherlar, vorovedev das modavres 17 tare meng gortsatsenk patmutyun hayots kam hayots patmutyun. Is nergayis pogotsen egats gisakraket mangabardezi kidutyun unetsogh antsik որ բեդական բարձր բաշտոններու աթորներ կրաված են, իրենց իրենք ամենաքետ կնկատեն և կսկսին և գուզեն փոփոխություններ բերել, առանց մտածելու թե այդ իրենց թելադրածը ճիշտ է կամ սխալ է։ Նախ դունը բիերթան նստի, ուսումնասիրեն, վերլուծեն, մի քանի հոգի գարձիկը առնեն, անգի ետ կհերադեսիլի մեջ ներգայանալով, եթե ճիշտ են, իրենց առաջարկներ բիդնեն։ Աս հարցատրությունը սխալ է, որովհետև Հայաստանի պատմությունը կսահմանապակվի այդ ժամանակվա բեդության սահմաններում, իսկ հայոց պատմությունը կդարածվի ոչ միայն հողային շրջաններում, որ այդ բեդությունը դիդիրե, այլ նաև ամբողջ հայության։ Ուստի, երբ որ սխար առաջարկներ գնեն, այդ մարդիկ իրենց պաշտոնեն պետք է հերացվի, որովհետև արժանի չեն նման պաշտոններու։ 17 տարի ի վեր մենք կգործածենք հայոց պատմություն կամ պատմություն հայոց։ Աչափ խելացի մարդիկ չեն եղած, որ ներգայիս վարչագարքի դիրացած անցիկ նման հարցում գնե։ Վստահ եմ, հազար անգամ Մխիթարյանները հարցադրում մրած են, հազար անգամ Անտլիասի, Գաթողոսրանի, Հայագիտության, Փանասիրության, Պատմության, Հնապանության, դարազներու մասնակետներ, որ քրքեր հրատարակած են, բազմահադոր այդ մարդիկ հարցադրումը չեն հրած և չեն առաջարկած, որ հայոց պատմությունը պետք է փոխվի Հայաստանի պատմության։ Ներգա վարչագարկը սխալներու շարաններ գնե և որպես արդյունք ոչ միայն Հայաստանի հայությունը կվնասի, այլ նաև ամբողջ աշխարհադարձ հայությունը։ Վերջը ուրիշ բան մգարձեմ, բան վարչապետ է ասած, գսե, Հայաստանը պետություն է, չէ, հայրենիքը պետություն է, ասած մարդը հայերեն բացատրական պարանը չէ բացած, որ գարտա ու գտեսնե, թե հայրենիքը հողադարածք է, մեր նախնիկներուն ծննդյան վայրն է, կամ մեր պետության տարածքն է, իսկ պետությունը ժողովրդի կողմէ կազմված կառույց է,
Վարչարարությունը, որբեսի կանոնագարք է, այդ ժողովուրդը, որ այդ հայրենիքի մեջ պիտի ապրի, անոր ապրելակերպի ձևերը, կանոնաթրություններ տնե, այդ որ համար ունենք նախարարություններ, ինչպես կլա հայրենիքը բեդություն իմաստը ունենա, ամփոփչումի սխալ է. Մուրադ Ռաֆայանյանի դեսուչս Մխիթարյան վարդապետը բսեր ցնտապանություն է. Հաջորդ հարցումը. Գսե թուք նախաբես դեղացել էիք համաժողովի մասին, ինչ փուլում է? Ուրեմն, խոսեցի անցյալ անգամ կամ նախորդ անգամ, որ Երևանի մեջ պիտի կազմակերպենք ապրիլին 23-ին կամ 22-ին համաժողով, բաղկացած երկու մասին, ազգային բանջարություն և համահայկական պետականություն, կազմակերպողը գաղափարը և այն իմս է, բայց մասնագից է նաև Արաբաբյանը և ուրիշներ, ուրեմն պիտի ունենանք 4 կամ 5 դասախոսներ 2 ժամ դևողությամբ, և 2 ժամ դևողությամբ ան հարց ու պատասխան պիտի լինի իրենց, նպատակը ան է, որ ազ համաժողովի ընթացքին պիտի պաշխենք ծրիորեն քրքեր, որոնք կվերաբերին հայոց պահանջադիրության, մեկը քրված է Շավար Ստորիկյանի կողմէ, ինքը եղած է իրավապան, ավարտած է Օքսֆորդի համալսարանը, եղած է փաստաբան Լիբանանի մեջ և հայկական հարցերով գծբաղեր, որ քիրքին անունն է, հայկական հարցը և միջազգային օրենսդրությունը։ Երկրորդ քիրքը նաև քրված է փաստաբանի կողմէ, Անալ Բեյրութ, որ կգոչվի հայկական հողային բանջարդիրությունը և միջազգային օրենսդրությունը։ Երրորդ քիրքը Արաբաբյանի քիրքն է, որ կգոչվի հայրենադիրություն, ասոնց նյութը կվերաբերի հայոց ցեղասպանության իրակործման, թրթաբաճարներուն, ձրակորորման, գորուստներուն և մեր բահանչադիրության, հայերս, որ և է հայ, որ գաբրի սպրքի մեջ կամ Հայաստանի մեջ պետք է ըլա բահանչադեր հայոց ցեղասպանության, գորուստներուն և հետևանքներու վերացման հադուցում, ադե, ալ հայոց ցեղասպանության ճանաչումը այդ շրջան անցած ենք, արդեն ճանցված են մեծ պետությունները, այդ հետապնդումը պիտի լինի, հայկական հարցը կամ բանջարդիրությունը պիտի դարվի միջազգային դատարան, ազ քաղապարը դարաձելու համար է, որ Հայաստանի մեջ մեծ մասամբ կհրավիրենք իրավապանները, համալսարանի դնորենները, ակադեմիականները, Երևանի անձիկ, պետական այրեր, որպեսի իրենք ըսկան և յուրացինեն այդ քաղապարը, որ հայը մինչե որ իր բաբյանական հողերուն դիրացա չէ, խաղաղություն չլար ոչ Ադրբեջանի հետ, ոչ ալ Թուրքիո հետ, մենք ունինք հողային բանջ, ունինք նյութական բանջ, ունինք զոհվածներու գյանքի համապատասխան հադուցում և
որպես ցեղասպանության հետևանք ինչ պատահեցավ հաջորդ սերունդներուն, ադոնց հետևանքներու վերացումը։ Ադոնց հետևանքներու վերացումը մեկը հողային պահանջն է, Ուգլիսինյան իրավարար վճիրը։ Արևմտյան Հայաստանի 4 նահանգներն են՝ Վան, Բիտլիս, Էրզրում, Դրաբիսոն, եւ մեր նպատակն է ԱԹ միջազգային թատարան դանիլ։ Ոմանք միսեն երազային է գրնաճիրականանալ, երազ չունոցով մարդը մեռած է, դարձած է ամփան անասունի հավասար։ Իր նպատակը մեկ բան գլա՝ փորը գշտացնել, ուդել, խմել և բարգիր։ Մենք այդպեսի հայերու բետ չունինք։ Հայը պիտի ունենա քաղապարական, հերանգար, ըսկացումներ, և ըստ ըսկացումները ու գլխավորները պիտի լինի հայրենասիրություն, ազգասիրություն, լեզվասիրություն, գրոնասիրություն, մշակութասիրություն, ավանդասիրություն և հայրենիքի պաշտպանում։ Հաջորդ հարցումը. Մտադիր եք Սյունիքի մարզի դպրոցները այցելել, կարելի է անդրադառնալ Սյունիքի հնանավոր մասնակցությանը Հայաստանի ղեկավար պաշտոններու։ Սյունիքի մարզը համանապար այցելենք ապրիլեն ետքը, մայիս հունիսին, եթե սահմաններու վրա ընդհարումներ և այլն չլինի։ Ինձ համար հաճելի այդ շրջանը այցելելը, բնական գեղատեսիլ վայրեր ունի, միաժամանակ սյունեցիները քաչարի հայեր ասկանիվրյալ եղած են, հագարակ, որ Մեջերնին եղած են նաև Վասակ Սյունի։ Ինչ կվերապերի պետական պաշտոններու, ադիկա ես չեմ որոշեր, թուկ է, որ պիտի կազմակերպվիք և ընտրություններու ժամանակ ձեր մեջը ընտրեք պատգամավորներ, որ ձեր հանրությունը ներգայացնե և ձեր պահանջներուն համապատասխան թիմումներն է գլխավոր կառավարության և վարչագարկի։ Հայաստանի մեջ ժողովուրդը պիտի հասկանա մեկ բան, պիտի կազմավորվի, գուսակցությունները կազմակերպություններ չեն, գուսակցությունները անչադողական են, երկփեգող են, բարակդող են։ Հայաստան 5 գուսակցությունը ավելի պետք չէ ունենա։ Միացյալ Նահանգները, որ աչքի դարածում 300 միլիոնի ավելի բնակչություն ունի, գլխավորապես 3 գուսակցություն ունի։ Ինչու Հայաստանի մեջ 100-ը ավելի գուսակցություն կունենա։ Ասելը որ բարակտություն կստեղծի։ Ամեն մեկը գուզե ինքը ղեկավարելար։ Ինչ կնշանակե։ Փարամոլություն, մեծամուտություն, ինքնացուցադրություն։ Այդե, ասը սկզբունքները, ցգտումները պետք է վերացվին։ Նպատակը մեկը, ազգ, հայրենիք, հայ ժողովուրդ, հայ մշակույթ, հայրեն լեզու, հայրեն գրոնք և ավանդությունները։ Ասոն ծարայելու համար 100 տեսակ պետք է, չէ, ուղությունը 1, 2, 3, ասե 5 է, 5 գծակցությունը ավելին բարակտում կստեղծի։ Հաջորդը գսե, սիրով ընթերցեցինք ձեր նոր քերթվածը,
Շատ հուզիչ էր, չերմ և պատկերավոր։ Կշարունակեք գրել։ Հա, եթե մուսաներս գողքես անցնին, կամ ուսիս վրա նստին, այն ադեն կներշնչվին և կսկսին գրել։ Գադագը մեկտի երբեմն բահեբա որոշ փանաստեղծության փորձեր գնեմ և մի քանի ադա հաջող գլա, հաջորդաբար ցեզի կդրամատրեք անուկ։ Հաջորդ հարցումը, կսե Բեյրութի մնթերցեցի մայրս հրաշալի է, ուրախ եմ, որ մեր երկերը գհավնիկ և գդարացվի, մեր նպատակն է, որ հայերեն մաքուր բարերով քաղաքիդական երգով քրված բանաստեղծությունները երկերի վերածվին և այդ մեղեթիները ըլլան հայկական։ Եվ ժողովուրդը վայել է։ Միջոցներ կան, այո, կարողանցիք կան, այո, իսկ խարնագիչները շատ ավելի են, քան թե այդ լուրջ և լուր ու մունչ գործողները։ Պետք է քաչալերեք, անոր կգտնեք, որ արժեքավոր է, քնահատելի է և հայկական մեղեթիներ են և մաքուր հայերեն բարերով գրված։ Հաջորդ հարցումը, ով է ձեր բնորոշմամբ հայը և որենք են համահայկական մարդահրավերները այսօր։ Հստակ է, հայը անոր ծնունդով հայ է, այսինքն հայրը կամ մայրը հայ է, կամ երկու ծնողներն էլ հայ է, այդի հայ է։ Ուր որ արաբրի, լա Հայաստան, լա Բարսկաստան, լա Ռուսաստան, Ամերիկա, Եվրոպա, Հարավային Ամերիկա, այդի հայ է։ Բայց Հայաստանի բեդությունը օրենսդրություն հանած է, որ հայ է ան, որ Հայաստան ծնած է և Հայաստանի քաղաքացի է, սխալ է, ասիկա բիլի փոխվի, մենք մյուս ազգերու պես չենք, որ ցեղասպանության ենթարկված չենք, քաղտի ենթարկված չենք, մեր թրությունը տարբեր է։ Այնադեն, եթե հետևինք Հայաստանի պետական օրենսդրության օրենքներուն, միտեցենք, որ հայը 3 միլիոն է, անոր Հայաստանի մեջ կապրի, այն 3 միլիոն քիչ մնաբագաս, իսկ 7 միլիոնը, որը ցույց կարդի, հայ չէ, ատպես կնգադե Հայաստանի բեդությունը սվրկահայուն, զանոն կգոչեն օդար երգրացի, որ բիդի փոխվի, ադոր համար համաժողով գնենք, համաժողովի երկրորդ մասը կգոչվի համահայկական պետականություն, այսինքն Հայաստանի պետությունը պիտի փաղանա բոլոր հայերը, լիբանանահայ, սուրդիահայ, ռուսահայ, բարսկահայ, ուզածնի դսեք, ասես բոլորը Հայաստանի քաղաքացիություն պիտի ունենան, իրավունք ունենան ընդրելու և ընդրվելու, խորհրդարան են գեսեն ավելի պիտի լա սպիրկ ծնած հայեր, ոման գսեն ադոնք լրտես են, ուրիշ երգի շահին համար կաշխատի, լավ, ներկայից Հայաստանի մեջ լեցուն չեն ադանցիկ, ոմանք ռուսի շահին համար կաշխատի, ոմանք ամերիկացի, ոմանք բարսկաստանի, ոմանք չեն գիտեր անգլիացի, ֆրանսացի, այդ չես կնա փոխել։ Կարևոր է, որ մենք ասկային, ավելի ճիշտ է, հայերուս ասկահավակ կազմակերպենք, այսինքն սպյուրքաբրողները կարելություն տանք, որ կան Հայաստան ապրելու, և ադիկա պիտի լինի Հայաստանի քաղաքացիություն։
Բեդությունը աչակցություն պիտի ցուցաբերե սպիր ծնակ ապրող հայերու։ Քաղաքացիություն պիտա որսելու, որ մենք ցեզի գնդունինք իրավահասար անվոր Հայաստան ծնած հայու։ Ասկային միասնություն կխոսվի, կխոսվի ներկախտ, այն ներկախտ, որում պիտ բերես։ Նախ քաղաքացիություն դուր, ինքը գուկա։ Ներկախտ կազմակերպելու համար դու պիտի չնես, գործ պիտի տաս, մեծ մասամբ ներկախտի մասնակցողները, ակադ դասակարգի կպատկանին, աշխատավոր դասակարգի, բայց եթե որ քաղաքացիություն տաս, ունևորներն ալ գուկան, արհեստավարժներն ալ գուկան, քիդնականներն ալ գուկան, ըստիացակորսներն ալ գուկան, մեր նպատակն է Հայաստան բոլոր հայերու հավաքադեղին կազմակերպել, նյութական, ըստեղծագործական, արհեստագիտական, արդյունաբերական և ռազմաարդյունաբերական։ Երբ որ Հայաստան հայու որևէ օտար երկիր, որ գաբրի Հայաստանի քաղաքացին կուտաս, ադոր բորդագաբով գբգաբես Հայաստան։ Աս սկզբունքն է, որ պիտի դարածենք մեր համաժողովի ընթացքին և գազմագերբեն խմբակներ, որերեն շրջանագի մեջ դարածեն աս գաղապարը։ Հայաստան պետք չէ լա 3 միլիոն բնակչություն, Հայաստան նվազագույն 5 միլիոն են ավելի, պիտի լա մինչև 10 միլիոն։ Եթե այդ բնակչությունը ունենանք մենք, Հայաստանի կարողականությունը կբազմանա 3-4 անգամ, եթե ոչ ավելի։ Եվ Ադրբեջանի բան անոն զինվորները սահմանի քյուղերը հայկական չեն գրավել, և այդ քյուղերեն սկսին մեր զինվորները խոցել, որ հիմա գնեն ադրբեջանցիները։ Այդ պիտի թատրեցնենք անգարձրամիտերը, խավարամիտները, որ գցեն սպիր ծնած է, զինվորություն չէ, ռազ ինչու համար քաղաքացիություն տան։ Քաղաքացիություն տալով ինչ կուտաս, բիծե որ թոչակ դառնեն, աս թոչակի համար չեն կար Հայաստան, ասկային հսկացումի համար կան, բաբենական հողի վրա ապրելու համար կան, Արարատին թիմաց ապրելու համար գուկան, ներգայի սաբակային նալ Արարատը մենք պիտի ներգրավենք Հայաստանի հողատարածքի մեջ, այդ դեսականով գուկան, որոշ իրավապաններ, ինչ գիտնամ նախկին Պաշտոնյաներ, գսեն, որ սփյուռքահային պետք չէ բադագություն տա, ինչ է տվածդ, միլիոններ կուտաս, դուն կուտաս, դվածդ խորհրդանշական թուղթ մնե, անձնակիր, Հայաստանի հպատակություն, որ այդ մարդը կա, սկա, որ հողը իրեն կպատկանի, բաբենական հողն է, չնա այդ հողը մշակել, հարաչացնել, կամ իր քիդությունը երկրի մեջ դարածե, տրամական կարողությունը երկրի մեջ, Հայաստանի մեջ է, գործածե, ներթնե, այդ է նպատակը։ Թուն ունեցիր 10 միլիոն հայ Հայաստանի մեջ, երբ որ կարողականություն չունի, սպիրքի մեջ ահագի մարդիկ կան, որ կարողականություն ունին, ինչու անոնք չպներ պրես, պիսեն հլրդես կլամ, ես կրնամ ասեն, հայրուրավոր լրդեսներ կան Հայաստանի մեջ, որ Հայաստանի քաղաքացի են և Հայաստան ծնած են։
մենք պդած, հոդած խնձորներու մասին չենք խոսիր։ Մենք խոսինք ասկային արյան ծայնի։ Ամեն դեղալ պդած ներգան։ Բայց ատ հայ ասպիրքեն յոգողներուն գեսեն ավելին լավերն է, որ երգրին օգտակար գնալան ավելի քան տյանոք, որ ներգայիս Հայաստան կապրի։ Ուստի խորուրդ բուդամ, որ դարաձեցե գաս կաղապարը և իրագանացվելիք եղելությունը, որ պոլոր հայերը ուր որ արձնած լան, լան Հայաստանի կաղաքացի և Հայաստան գազմվի համահայկական բետագանություն։ Աս խոսքերով գավարդեմ այսօրվա իմ ձեգուցս և գշարունագենք հաջորդ անգան։ Սերսություն։